Չնայած էներգիայի գների համաշխարհային ճգնաժամերին և փոփոխություններին, վերականգնվող էներգիան շարունակում է զարգանալ շատ դինամիկ տեմպերով։ Այդ իսկ պատճառով Veles Global ընկերությունների խումբը Armenia Expo ցուցահանդեսի շրջանակներում ներկայացավ բարձրակարգ արևային վահանակներով և ինվերտորներով։ Veles Global ընկերությունների խումբը գործում է կանաչ վերականգնվող էներգետիկայի ոլորտում 2017 թվականից։ 5 երկրներում ընկերությունն իրականացնում է էներգախնայողության ծրագրեր, արևային էլեկտրակայանների, ջերմային արևային կոլեկտորների նախագծեր, ինչպես Եվրոպական Միության, այնպես էլ ԱՊՀ երկրներում։ Մենք ներկայացնում և թողարկում ենք արտադրանք, որը հենց մեր մշակումն է, ինովացիոն սարք, որը արևի, օդի ջեռուցման և օդափոխության համակարգ է, այսինքն մեր սարքավորումը ոչ միայն ջերմացնում է և մարդկանց տալիս տաքություն, այլ նաև տալիս է թարմ օդ և մարդիկ իրենց զգում են հարմարավետ, կարիք չի լինում վճարելու էլեկտրաէներգիայի համար, ջեռուցման ռեսուրսների համար։ Այսպիսով սա մեր ներդրումն է մոլորակի վերականգնման և նրա կանաչ ապագայի համար։ Քանի որ Veles Global-ը ընկերությունների խումբ է, մենք Հայաստանում ևս ունենք ներկայացուցչություն։ Այս համակարգերն այստեղ էքսկլյուզիվ տեղադրվում են, այսինքն դուք Հայաստանում ևս կարող եք ձեռք բերել այս համակարգերը շատ լավ գնով, բնականաբար մոնտաժով, լավագույն պայմաններով։ Հայաստանում մեր ընկերներն են Veles Global-ը, անպայման ձեզ կօգնեն, կտեղադրեն այս համակարգերը, ինչպես նաև արևային կայաններ, ցանկացած հարցով կարող եք դիմել։ Կցանկանայի նաև ներկայացնել, թե ինչու է մեր արտադրանքը համարվում ինովացիոն։ Այս համակարգը միակն է աշխարհում, որն աշխատում է անձայն ռեժիմով, բացարձակ որևէ աղմուկ չկա օդի շարժումից, ինչպես նաև սառնամանիքի ժամանակ նրանք չեն սառում, ջուր չկա, բնականաբար չեն եռում, նրանք ամբողջովին անվտանգ են։ Ընկերության առաքելությունն է էներգիայի սպառումը նվազեցնելու համար էկոլոգիապես մաքուր, առաջադեմ և տեխնիկապես կատարյալ լուծումների ներդրումը, վերականգնվող էներգետիկայի աղբյուրների և էներգախնայող տեխնոլոգիաների ներդրման միջոցով։ Veles Global-ը մատակարարում է մինչև 595 վատ հզորությամբ լյուքսեն սոլար արևային վահանակները, մինչև 125 կիլովատ հզորության գերմանական Sunwave ապրանքանիշի ցանցային և հիբրիդային ինվերտորներ, Solar B Energy արևային օդային կոլեկտորներ, ինչպես նաև Energy C էներգախնայող սարքեր։ Ընկերությունն իր հաճախորդներին առաջարկում է տեխնոլոգիապես հուսալի լուծումներ, կենտրոնանալով յուրաքանչյուր առանձին նախագծի անհատական պահանջների վրա։ Veles Global, ձեր ապագան այսօր։